ծեզ արեմադյան հայաստանի pedagogan հերուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով ցեղասպանություն որտեր գշարունակվի ռուսաստանի ճաշնության խաղաղապահներ արցախի ջարդարի մեջ վնասած երձածեն հրեդանային թիլ հունաստանի խորհրդարանը գշարունակե բահանջել միջազգային հանրութեն են ճանաչել հայերու ցեղասպանությունը պետք է դեսնել թե ինչ կարելի է կատարել որպեսզի խաղաղապահներու կորձնեությունը ավելի արդյունավետ դլա Ցեղասպանության անբացելիության հետևանքները գերեվին այսօր։ Ճանաչենք Արցախի քանցերը։ Եզդիական համայնքը կնշեն նոր դարին Մալաքեթաուսը։ Դեղի կունենա Դերսի Մահայ Միհրան Փրկիչի Քիրքի շնորհանդեսը։ Հայերութը միրակորձված ցեղասպանություն այն իրադարձություններն է, որը երբեք նույնիսկ ցարեր յետք չի մորցվիր եւ պետք չէ դիդարգվի որպես անցյալի պատմության խնդիր։ Անոր գործանարար հետևանքներն ու պատճառած ցավը թերթարմ են ինչպես երեք։ Չնայած մարդասպաններու բոլոր ժխտողականությանը եւ անդեսման չանքերուն, ցեղասպանությունը գմնա որպես փաստ թուրքական պետության հաստափոր հադորներով քրեական կորձին եւ գշարունակվի մինչեւ օրս։ 20-րդ դարի առաջին մեծ ցեղասպանությունը իրականության գանանց եւ երախաներու գոդորած էր։ Այդ քաղաքագրթության եւ մշակույթի սպանդ էր, այդ հողերու եւ մտքյան ապադացում էր, այդ ժողովրդյան փողչական վերացումն է, Բռնի գերբով հերացնելով այն հողերեն, որտեղ անոնք ապրած են հազարավոր դարիներ։ Ցեղասպան մարդասպաններու Թալյաթեն մինչև Մուստաֆա Քեմալ, այնտեղ են մինչև Էրդողան, միադար թուրք ազգը ստեղծելու փորձի ամենամեծ խոչընդոտը եւ հիմա Արեմդյան Հայաստանի հողերու վրա ապրող միլիոնավոր քյուրդերու եւ այլասկային փոքրամասնություններու արգայությունն է։ Ռուսական խաղաղապահ իրականացված ինժեներական աշխատանքներու ընթացքում Արցախի հանրապետության ջարդար քյուղի շրջանին վնասազերծած է հրեդանային թիրք։ Հայտնած է Ռուսաստանի Իշխանության խաղաղապահ զորագազմի Telegram-ի ալիքը։ Նշված է ընդհանուր առմամբ այդ թիրքին մեջ ոչնչացված է 152 մմ դրամաչափի երկու հրանոթ եւ 60 արգ։ Դերի ունեցած է Հունաստանի մեջ Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր թեսպան Դիքրան Մգրչյանի այցը Հունաստանի Գալամադա քաղաք։ Միջոցառման ողջույնի խոսքով հանդես եկած է Գալամադայի քաղաքապետ Աթանաս Խոս Վասիլոպուլոսը։ Իր խոսքին մեջ ան նշած է, որ 107 տարի առաջ հայերութը միրակորձված ցեղասպանությունը գշարունակե մնալ միջազգային հանրության ուշադրության կենտրոնին, ընդգծելով անմեղ զոհերու հիշադակման եւ ոգեգոճման կարեւորությունը։ Հանդես եկած է նաև Հունաստանի հայոց թեմի առաջնորդ Քերաշնոր Դերքեղամ Արքեպիսկոպոս Խաչերյանը, ընդգծելով, որ 107 տարի առաջ դեղի ունեցած ցեղասպանության հաջորդած է Բոնդոսի հույներու եւ ասորիներու ցեղասպանությունները։ Հունաստանի խորհրդարանի պատգամավոր Բերգլիս Մանդասը իր ողջունի խոսքին մեջ նշած է, որ Հունաստանի խորհրդարանը պիտի շարունակե պահանջել միջազգային հանրութենեն ճանաչելու հայերու ցեղասպանությունը, որբեսի այլևս մարդկությունը չաբրի նման ոտրակորձություններու հետ։ Սակայն Արեմդյան Հայաստանը շատ լավ գիտե, որ ոչ թե ճանաչումը պիտի գանխե ցեղասպանությունը, այլ հադուցումը։ Այս մասին Ռուսաստանի Իշխանության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպման ժամանակ ասաց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ընդհանուր առմամբ պետք է ընդգծել, որ ռուս խաղաղապահներու կորձունեությունը Արցախի մեջ կապահով է անվտանգությունը, բայց պետք է տեսնել, թե ինչ կարելի է կատարել, որպեսզի խաղաղապահներու կորձունեությունը ավելի արդյունավետ լինի։ Եվ անշուշտ մեր դարաշրջանի մեջ կարևոր քաղաքական հարցը Արցախի հիմնախնդիրի ղեկավարումն է։ Ես վստահ եմ, որ այս մասին եւս կխոսենք այսօր։ Պատասխանը թերևս կարող է քալ Արեմդյան Հայաստանեն, քանի որ Արևելյան Հայաստանի յետ կանգնած է իր բարդավորութենեն երաշխավորելու Արցախահայության անվտանգությունը, որոնք այնուամենայնիվ ունին հայկական անցնակիր հետևաբար Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներու պաշտպանությունը իթիվս այլոց հարաբերական է նաև Հայաստանի Հանրապետության սահմանադրության 4-րդ, 11-րդ եւ 16-րդ հոդվածներուն։ Ավստրալիո հայ համայնքը ապրիլի 24-ին հայերու թե միրակորձված ցեղասպանության հիշադակի օրը կազմակերպած է արդարության երթ Սիդնեյի, Մելբուրնի հրաբարակներու մեջ։ Երթի նպատակն է ավստրալիայի իշխանություններուն դեղ հասցնել այն, որ կարևոր ու խիստ անհրաժեշտություն է ճանաչել 1915 թվականին թուրքո կողմէ հայերու, ասորիներու, հույներու նկատմամբ իրակորձված ցեղասպանությունը։ Ինչպես աշխարհի 3 տասնյակի ավելի երկիրներ, միջազգային կառույցներ, Ավստրալիայի դարբեր նահանգներ ընդունած են հայերու թե միրակորձված ցեղասպանությունը, Ավստրալիայի կառավարությունը նույնպես պետք է ընդունի։ Հանդապերտի ամրոցը գտնվի Արցախի Հանրապետության Շահումյանի շրջանի Քնարավան գյուղեն 1 կիլոմետր արևելք, Լևքեդի աչափին։
Պերտեգը գտնվի ձովի մագերևույթեն 1665 մետր բարձրության վրա անանցանելի անդարաբատ լերիկակատին։ Բոլոր կողմերեն պերտը շրջապատված է ուղացիկ ժայռերով։ Հանդապերտը առաջին անգամ հիշադակված է 854 թվականին։ Արցախի հյուսիսային դերույթներու իշխան Անդրեսե Սմբատյանը կառուցած է բոլոր անհրաժեշտ միջոցները ապահով և երկարատև պաշտպանված մնալու համար։ Համաձայն դադիվանքի մեջ պահպանված խաչքարի մարդանակրության 1142-1182 թվականներուն ամրոցը պատկանած է վերին խաչենի իշխան Հասան Վախտանքյանին։ Ամրոցը հանդապերտ անվամ գիշադակվի նաև գիրագոս կանցագեցի մոտ։ Կարնանային դարվա սկիզբի և եզդիներու հրեշտակաբեթ Մալաքեթաուսի Սուրբ Ծննդյան օրի եզդիները Հայաստանի ամենամեծ ազգային փոքրամասնությունը կնշեն մեծ շուքով։ Ըստ եզդիական օրացույցի, այս տարի անոնց մոտ 6763 թվականն է։ Եզդիներու գրոնական հավատալիքներու համաձայն Մալաքեթաուսը կհամարվի եզդիներու առաջնորդ հրեշտակը, ով 40 հրեշտակներու գլխավորն է։ Դոնի կարևոր ցիսակատարություններն մեկը գլոջի բաժանումն է։ Նշենք, որ ամբողջ աշխարհի մեջ կա 3 միլիոն եզդի, որոնց մեջ 1 միլիոն 300 հազարը Իրաքի հյուսիսին։ Արևմտյան Հայաստանը կշնորհավորի բնիկ ժողովուրդ համարվող եզդիներու նոր դարին և կցանկանա հաջողություններ և ամենայն փարիք։ Մերձավոր Արևելքի ուսումնասիրություններու կենտրոնը սիրով կհրավիրի մասնակցելու Դերսի Մահայերու գազմագերբիչ, հասարակական գործիչ, հրապարակախոս, հրադարագիչ Միհրան Փրկիչի Մերկոյության հետքերը քիրքի շնորհանդեսին, որտեղ նկարագրված է Դերսի Մահայերու սեփական ինքնությանը վերաթարնալու պատմությունը։ Քիրքը լույս տեսած է երկու լեզվով։ Քիրքի շնորհանդեսը տեղի ունենա Երևանի Թեքեյան Մշակութային Միության սրահեն ներս 2022 թվականի ապրիլի 22-ին ժամը 6-ին։ Այսօր բաման նախադեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։Տեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։